Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, պարոն Լևոն Քոչարյան, չափերդ ճանաչեք։ Այդ տղան էլ ես դու, չափերդ էլ դու ճանաչի, ալա այդ տղա։ Ուրեմն դու լսի, ես քեզ ինչ եմ ասում, արա Լևոն։ Արա Լևոն, լսի, ես քեզ նստի տեղդ ու լսի ինչ եմ ասում։ Ուրեմն լսի։ Ժողովուրդը ինչ է ասում, ինչ է ասում ժողովուրդը, երկրորդ նախագահ։ Հանգստացի մի հատ։ Մերտեղ դուրս արի ստեղից էլ։ Էս ինչ ձևը, էս ինչ լկտիությունը։ Հանգստացեք մի հատ։ Լռություն, լռություն, հարգելի գործընկերներ, լռություն դահլիճում, լռություն դահլիճում, լռություն դահլիճում։ Ուրեմն ասում եք, թե մարդիկ ինչ են ասում, ասեմ, թե մարդիկ ինչ են ասում Ռոբերտ Քոչարյանի մասին։ Մարդիկ ասում են՝ հայրը թուրք է, բայց մենք երբեք տես բան ստեղից չենք ասում։ Չենք ասում տես բան ստեղից, բայց ասում են, որ հայրը թուրք է։ Անունն էլ են ասում։ Ասում են, անհայրենիք դավաճան են դրանք, Արցախը լքել են։ Պատերազմական վիճակում Արցախը թողել են ընտանիքով, թողել գնացել են։ Մի կոպեկ ոչ Ղարաբաղի, ոչ ղարաբաղցու համար ոչինչ չեն արել։ Ասում են դրանք անհայրենիք դավաճաններ են, բայց մենք տես բան չենք ասում ստեղից։ Չենք ասում տես բան ստեղից։ Պահպանում ենք կոռեկտության սահմանները։ Հա, տեղդ նստի ու մի խոսի, ես քո խոսալու ժամանակ ստեղից բան էի ասում։ Հիմի կհանեմ, կշպրտեմ դուրս դահլիճից։ Կհանեմ հիմա քեզ, կշպրտեմ դուրս դահլիճից, որովհետև դու խանգարում ես իմ ելույթը, Լևոն։ Հանգիստ նստի տեղդ, հանգիստ նստի տեղդ, հանգիստ նստի տեղդ, մատդ էլ իջացրու։ Հանգիստ։ Քո խոսքը ինձ հաճելի չէր, բայց ես նստի տեղդ։ Լսի, դու ստեղից խոսացողին չես կարող ընդհատես, տեղդ նստի։ Հանգիստ, հանգիստ, պարոն Եղոյան։ Հանգիստ, հանգիստ, հանգիստ։ Ուրեմն հանգիստ, սիրելի, հանգստացեք մի։ Մի հատ հանգստացեք, Նարեկ ջան, հանգիստ, պարոն Եղոյան, ձեր տեղը նստեք, Գառնիկ Դանելյան, ձեր տեղը նստեք, Լևոն Քոչարյան, դուրս եկեք դահլիճից։ Խնդրում եմ, հարգելի գործընկերներ, պարոն Թորոսյան, պարոն Բաքոյան, ձեր տեղը գրավեք, խնդրեմ։ Շնորհակալություն։ Հանգիստ, պարոն Եղոյան, ձեր տեղը խնդրում եմ գրավեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բայց հո մենք չենք ասում, ես շարունակեմ ելույթս, հո չենք ասում ժողովուրդը ինչ է ասում։ Թալանչիները ասում, անհայրենիք դավաճանները ասում, ասում է այդ հոկտեմբերի 27-ից հետո, որ բանը լրագրողների հետ պիտի խոսային, որ պիտի բանը հելներ պարզաբանում տար երկրի ղեկավարը հոկտեմբերի 27-ը տեղի ունեցել երկրում, ասում է թռաշված չի։ Բանը ինչ որ դեմքի հիստերիկ շարժումներով ու բանով, ներվային հիստերիկ պահվածքով։ Հետ եք տեսել, մարտի 1-ին ասում է, մարդիկ դուրս էին գալիս, կրակում էին, հետո թաքնվում էին մյուս մարդկանց հետևը։ Եվ դրանով ուզում է ապացուցի Չերոմուխայով։ Պարոն Եղոյան, խնդրում եմ, էլի։ Մի ընդհատեք, էլի։ Տիկին Հակոբյան, խնդրում եմ, էլի։ Ժողովուրդ ջան, հանգիստ, էլի։ Պարոն Օհանյան, հանգիստ։ Հանգիստ, ժողովուրդ, լավ, հասկացանք։ Հարգելիս, հանգիստ։ Թողեք, թողեք խոսեմ, էլի։ Ժողովուրդ ջան, հանգիստ։ Ուրեմն, ասում է, կրակում էին, թաքնվում էին մարդկանց հետևը, դրանով ապացուցում է Չերոմուխայով ուղիղ մարդու վրա կրակելը ու դիմահար կրակով սպանելը։ Հասկանում եք։ Քաղաքի կենտրոնում մարդիկ են մահացել, դուք չեք մահացել, խնդրում եմ, էլի մի բան արեք, էլի, Մի ընդհատեք էլի։ Հա գիտեմ, ախր գիտեմ, ժողովուրդ ջան, վերցրել է այդ պայթուցիկը, ձեռն է պահել, այդ մարդը վիրավորվել է, շատ եմ ցավում, շատ եմ ցավում դրա համար։ Բայց դիմահար կրակով մարդ սպանելը ուրիշ բան է։ Էն էլ քանի հոգու է, մի հոգու չէ, որ ասես միամիտ ա եղել։ Ուրեմն եւ դա փորձել է արդարացնել։ Ասում է участковի գործ է։ Հիստերիկ պահվածքով դեմքը ծռելով էլ խոսում է, մարդկաց վրա դա ախր ազդում է, բայց ըստ մենք այդպես բաներ չենք ասում ստեղից, է։ Մենք արձագանքում ենք, գնահատական ենք տալիս, հասկանում եք։ Չի կարելի գալ, այտենց ինչ-որ մեն էլ մարդկանց վրա գցելով, էլի, ասինքն ինքը իր անունից չի ասում, էլի, մարդիկ են տենց ասում։ Մենք կան բան ասենք մարդիկ, որ ձեր մասին ասում են, բայց չենք ուզում բան անենք, էլի, ասենք չենք ուզում ինստիտուցիոնալացնենք այդ բանը։ Պետք չի էլի տենց գնալ։ Ասում է չկա ոչ մի լումա ապօրինի գույք։ Պատկերացնում եք։ Ուրեմն բանա, կգնաք այդ ցուցմունքը, որ տալիս եք այդ արդարացումները, կգնաք դատարանում կասեք ոչ մի լումա ունեք, չունեք։ Մարդիկ ամեն ինչ գիտեն։ Բայց այդ տենց պաշտոնավար է, պաշտոնավարել եք բանը, միլիարդներ եք կուտակել, այդ ոնց եղավ։ Բա ոնց եղավ այդ։ Ղարաբաղը հանձնելուց են խոսում։ Ղարաբաղը հանձնվել է ամեն մարդու ընդեղից գնալով։ Դուք խրախուսել եք ընդեղից լիքը մարդ է գնացել, այդ թվում եկել է Հայաստանում պաշտոններ է զբաղացրել։ Մարդկանց փողոցներում ջարդել է, որպեսզի ժողովրդավարություն չլինի։ Երկիրը ոնց են դավաճանում։ Դավաճանում են ընտրա կեղծարարությամբ։ Այդտենց են դավաճանում երկիր։ Դավաճանությունից եք խոսում։ Դավաճանում են ընտրակեղծարարությամբ, մարտի 1-ին մարդկանց գնդակահարելով, այդ գնդակահարումը արդարացնելով։ Իսկ ցավակցական խոսք չեք ասել այդ ընտանիքներին, ասեք ինչի մասին եք դուք խոսում։ Ժողովրդավարությունից եք խոսում, անշարժ բանից եք խոսում, կոռուպցիայից եք խոսում։ Ա լուրջ դուք դրա իրավունքը բարոյական ունեք ընդհանրապես։ Ընդհանրապես Ղարաբաղից եք խոսում, բարոյական իրավունք ունեք, Ղարաբաղցի լինելով լքել եք, թողել գնացել եք Ղարաբաղից։ Ձեր բանը հրաշալի կյանքն է, պարոն Օհանյան, ձեզ էլ կանդրադառնամ, էլի, երբ պետք է լինի, մի հիշացրեք ձեր մասին, էլի, հանգիստ ելույթ եմ ունենում։ Ձեր քաղաքական ղեկավարի մասին եմ խոսում, ձեր պաշտպանյալի, պարոն Մինասյանի պաշտպանյալի, գալիս այստեղ ադվոկատի դեր ա տանում Ռոբերտ Քոչարյանի համար։ Ախր լավ, գոնե եթե մի քիչ դեմք փրկելու հարց ունեք, այդ մարդը մի պաշտպանեք ստեղ։ Նախ ստե դատարան չի, երկրորդն էլ, ասենք, ձեր պաշտպանության կարիքն էլ երևի չունի, էլի։ Ես ընդամենը ուզում եմ ասել, որ այս ամբիոնը ուժ ունի։ Երբ որ դուք հարված եք հասցնում, նաև այդ հակահարված եք ստանալու։ Եվ այդ հակահարվածը լինելու է ժողովրդի անունից հակահարված։ Եթե դուք մարդկանց անունից եք խոսում, այնց հակահարված կստանաք, ամբողջ կյանքդ նոկդաուններից ու նոկաուտներից դուրս չեք գա։ Մի արեք այդպես։ Եթե ուզում եք նորմալ, հանգիստ, քաղաքակիրթ խոսալ, եկեք նորմալ, հանգիստ, քաղաքակիրթ խոսացեք։ Քաղաքակիրթ պատասխան կստանաք, նորմալ պատասխան կստանաք։ Կգաք ստե թևեր կթափահարեք, գնահատականներ կտաք, երկրի վարչապետին բան կասեք, այնց հարված կստանաք։ Դուք չեք պատկերացնում ուղղակի, ոտերներդ տակներիցդ կփախչի։ Չեք դիմանա։ Պարոն Օհանյան, դուք, սենց ասեմ, էլի, չեք կարող։ Չեք կարող, նույնիսկ համարժեք չի ձեր խոսքը։ Ձեր խոսքը բանի տեղ դնող չկա, արժեզրկված է։ Դուք Քոչարյան Ռոբերտի պաշտպանն եք, ուժային պաշտպանը։ Դուք մարտի 1-ին ժողովրդին, դուք մարտի 1-ին ժողովրդի սպառնացած ուժային եք։ Դուք բանակի ողնաշարը կոտրած ուժային եք։ Դուք բանակը քաղաքականացրած ուժային եք, հասկանում եք։ Չեք կարող, դուք չունեք այդ իրավունքը ինձ այստեղ բան ասելու։ Չունեք այդ իրավունքը։ Հանգիստ պետք է նստեք, լսեք, հարվածները ուտեք, փորձեք դիմանալ, բայց չեք կարող։ Դրա համար առաջարկում եմ, որ քաղաքակրթության սահմանները չխախտենք։ Շնորհակալություն։